미국 사람들이나 멀티나. Այսօր նոր խոսում ենք ուղիքի հետ կապված հաշտադանավատը, մեզ մանկովից ուղաց է դեղեք տարբերակ կալությանում, որ ավարդում են հանկանում են հանկանում են հանկանում են։ Ասենք բացի բանը, որ կլնի, պետք ամեն ինչ պլանավոր են գնես, որ երբ որ մանկապարտեզը պատրաստվում, ուղիքի պատճառով ասենք որ օր չկործում, թե չէ ճիշտ չի որ ենթադրենք այս հիմնանորոգին ավարտվի ուղիքի պատճառով կարևոր։ Այս տարի որ ասում եմ նկատում եմ ոչ էլ ցանկապատերն էի ուզում նայել, ցանկապատեր չկա։ Ես պատի մասնա, որոշակի նախագծում էլ մի քիչ փոփոխություն է կարել, որ մի քիչ հետ տան բարդիները ցանկապատենք, այս մի մասը կանաչ գոտի լինի, փորձանենք ցանկապատի ցանկապատերը։